շարժուղներին հետևում եք։ Չէ։ Կողմ եք որ բացեցիք բազարը վարչապետ։ Չէ։ Չեմ ուզում։ Ճիշտ կեն է, բայց մեղք են մեր ժողովուրդը։ Փաշինյանը շատ սխալ բան կեն է, ժողովուրդի թե մեր միլիցոսն է հանել, մեղք չեն։ Մեղք չեն, իրա ժամանակ է ձևեր, չէ, ագուրատնի, սիրուն, ընդրեցին մարդիկ, բայց չհավատացինք, սխալ քայլեր էր ավինքը շատ։ Կողմ եք Բաքրացր բազարի վարչապետից։ Եթե պաշտե ես դի ինչ կգնամ, ես մտի գաստու կորձն այ եկեղեցու զանգեն է տված, մենք չենք կգնասե ով կեղնի։ Մտի գաստու կորձն է տղա ջան ով գնստի, չեմ կգնասե։ Սրբազանը ճիշտ կեն է։ Եկել է, հա։ Ինքը լավ մարդ է, կերևա, եթե Աստված կամենա թող ընդրվի։ Ինչ շարժում։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Որտեվ չենք հավատա իրան։ Ո՞ւմ եք հավատում։ Ես մեր կառավարությանը։ Նիկոլ Փաշինյան։ Անպայման։ Ինչ արել ինքը ձեր։ Ամեն ինչ։ Ամեն ինչ, տղա ջան, ամեն ինչ։ Ամեն ինչ մեկ։ Է, բայց ելով պետք է կամեզի ինչ են։ Ինչի հետերդերները պետք է կան խոժանեն։ Բաքրացի բազարի առաջնորդած շարժմանը։ Ոչ, չեմ հետևում։ Ինչ պատճառ։ Չի հետաքրքրում ինձ։ Սխալ գործ է կատարում, ինչին հետևեմ։ Ինչն է ձեր գնահատականը սխալ։ Իրա առած ամեն մի քայլը, եթե սրբազան է, իր սրբազան անունը թող բարձր պահի, առաջի հեշտի։ Բայց ինքը ուզում է երկիրը ազատել իշխան։ Ումից, ումից։ Երկիրը իրանցից պետք է ազատվի։ Ո՞ւմ կողմ եք Նիկոլ Փաշինյան։ Կողմ չեմ, շատ հարցերում քննադատում եմ, բայց շատ դեմ եմ հենց սրբազանին ու իրա կատարած իրադարձություններին։ Բայց ինչ եք ուզում, որ ինքը վարչապետ։ Ինքը լինի վարչապետ, սրբազանը։ Բայց չէ, լավ, վերջացրեք այդ թեման ու փակենք, հա, ավելնորդ են խոսքերը։ Կողմ եք Բաքրաց Սրբազանի առաջնորդած շարժմանը նրա վարչապետի պաշտոնում տեսնում եք։ Միանշանակ։ Ուրիշ տարբերակ ուղղակի չեմ տեսնում, որովհետև միակ փրկությունը երկրի ինձ թվում է դա է, որ վարչապետի պաշտոնում լինի Բաքրաց Սրբազանը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ձեզ այս ամենից հետո հրաժարական կտա։ Ինենց անենք որ տա ուղակի, ուրիշ այլ տարբերակ չի կարա լինի։ Տեսնում եք Բաքրաց Սրբազանի վարչապետի պաշտոնը։ Ոչ։ Ինչու։ Չգիտեմ։ Ո՞ւմ եք տեսնում։ Ոչ մեկին, առաջումս ոչ մեկին։ Իսկ Նիկոլ Փաշինյանին կո՞ւմ եք որ հրաժարական տա։ Այո։ Ես ոչ։ Ես իրա աջակիցն եմ։ Օրինակ ի՞նչ, ի՞նչ լավ բաներ կթվարկեք որ արել եք։ Ամեն լավ բաներ էլ է։ Փողոցները, ամեն ինչներ։ Ես դեմ եմ Բաքրաց Սրբազանին, ինքը վարչապետ իրավունք չունի ողնել։ Իսկ որ ասում եք փողոցներ, իսկ ես չի մտահոգում, որ հայրենիքից օրինակ հատվածները հանձնվում։ Էդի Քոչարյանին ու Սերժին հարցրեք, իրանք են տվել ու մինչև վերջը տվել են, Ղարաբաղն են տվել են։ Իսկ տեղյակ եք, որ Նիկոլ Փաշինյանն է ստորագրել այդ հաստատությունը։ Ինքը չի ստորագրել, Քոչարյանն է ստորագրել։ Ինչպես գիտեք։ Ինչո՞ւ մարդ է ձեզ ասել։ Ոչ, ես իմ կարծիքը սկսեմ։ Դե ընդհանրապես արդեն հավատը կորցրած ժողովուրդ ենք դարձել։ Լավի նկատմամբ չունենք ոչ մի ակնկալիք։ Բայց ուզում եք, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա ինքը լինի վարչապետ։ Դե գիտեք, պետք է հնից գանք ու հասնենք մինչև Նիկոլ Փաշինյանը, որոնենք որտեղից է գալիս մեր երկրի սխալները։ Նոր կարողանանք որոշել ով գնա, ով մնա։ Հիմա ընդհանրապես ի՞նչ կարծիք ունեք այս ամենի։ Դե բացասական։ Որովհետև տեսնում ենք, որ ժողովուրդը աղճատված է, ժողովուրդը չգիտի ուր է ապրելու, վաղվա օրը ինչ է լինելու, դրա համար չգիտենք, հաջորդը, եկողը, ինչ կփոխի մեր երկրում։ Բայց Նիկոլ Փաշինյանը ձեզ պիտի հրաժարական տա։ Չգիտեմ, մտածում եմ դեռ ոչ, կձգի, դեռ կձգի իր մնալը։ Ինչ առումով կձգի։ Որովհետև դեռ անելիքներ ունի, պայմանական գործեր ունի դեռ։ Կատունեք լավ գործեր, թե վատ։ Դե լավի նկատմամբ չունեմ ակնկալիք, բացասականը կհաստատ։